Երկիջերի Կարապետյանը կնոջ Սվետլանա Իշխանյանի հետ հարսանիքից հետո մեկնել է Մեղրամսի։ Զույգը Մեղրամիսը վայելում է Իտալիայում, որտեղից էլ Էրիկը պարբերաբար լուսանկարներ է հրապարակում։ Հիշեցնենք, որ Էրիկի և Սվետլանայի հարսանիքը օգոստոսի 8-ին է կայացել։ Նրանք մեծ հարսանիք էին կազմակերպել, որին ներկա էին հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչների մեծ մասը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։